հավշախ խուլիգանությունից մի տարի առաջ։ Նիկոլ Փաշինյանը խիստ ընդդիմադիր է, ասուլիսում ասում է։ Էրդողան ու Ալիևն ասում են, դրանք հանձնիկ, որ քեզ ճանաչեն Հայաստանի լեգիտիմ իշխանություն։ Կարող է փող են տալիս, 1 կամ 5 միլիարդ դոլար օրինակ։ Քո երրորդ մասի բնակարանը, որ 5 տարի է ծախում ես ու ոչ մեկ չի առնում, պատրաստ ես որևէ մեկին զիջել։ Հայ ազգին ժողովրդին դրել է հիմարի տեղ։ Ով է էշության հեղինակը։ Ողջույն։ Մոլդովայի մայրաքաղաք Քիշնևում 3 հունիսի 1-ին տեղի ունեցավ հնգակող հանդիպում Հայաստանի վարչապետ, Եվրոպական խորհրդի նախագահ, Գերմանիայի կանցլեր, Ֆրանսիայի նախագահ, Ադրբեջանի նախագահ ձևաչափով։ Թեման Հայաստանի կողմից հանձնումներն էին։ Ժողովուրդը սրտատրոպ սպասում էր հանկարծ չստորագրի այդ կապիտուլյացիոն թուղթը։ Կարծում եմ բոլորովին կարևոր չէ, թե ամսի քանիսին կստորագրեն։ Բովանդակությունն անգամ չգիտենք, բայց մեկ է, երբել ստորագրի հանձնումների մասին են լինելու միայն։ Հետո Նիկոլը հանդիպեց այլ մարդկանց, անունը դրել էին Քիշնևի հայ համայնքի հետ հանդիպում։ Սակայն մամուլը գրեց, որ ներկա մի 40-50 հոգու կեսից ավելին բերել էին Ուկրաինայից, որպես Քիշնևի հայ համայնք ներկայացնելով։ Չեմ ուզում դրան անդրադառնալ, քանի որ սա իր ոճի մեջ է։ Հայաստանում էլ, երբ գնում է գյուղեր հանդիպումների, այլ գյուղերից են Մասովկա ապահովում։ Ուկրաինայում կամ Մոլդովայում էլ Նիկոլին ծապտվող մի 40 հոգի կգտնվի։ Հարցը իսկ իրականում աբսուրդը հայ համայնքի հետ հանդիպման բովանդակություններ։ Այս մարդը արդեն 2 տարի է անընդհատ, իսկ վերջին մի քանի ամսում ամեն օր որտեղ նստում կանգնում է խոսում է մի բանի մասին, ինչ է զիջում։ Սահմանների, տարածքների, անվտանգության վերականգնման մասին խոսելիս մի բառ չի արտասանել, դրանց ձեռքբերման մասին միայն խոսում է, այս գյուղը ստեղից հանձնեմ, այն գյուղը այնտեղից հանձնեմ, 150 քառակուսի կիլոմետր այս մյուս մասից, ասում է, դե Տիգրանաշենը հեչ, կհանձնեմ, պրոբլեմ էլ չի լինի, մի գերագնահատեք, ես խնդիր չունեմ, ասում է, ես կհանձնեմ իմ կողմից, բայց դեռ պարզ չէ, որ Ադրբեջանն էլ կհանձնի իր կողմից հասանելիքը։ Այս մարդն ասում էր, այ քեզ բան, ինչ ուզում բանակցում եմ, հիմա իր բանակցությունների արդյունքն է ներկայացնում, ես խնդիր չեմ տեսնում, կհանձնեմ։ Չկա այդպիսի գյուղ, որ արժեք է ներկայացնում իր համար, որ հանձնում էլ պրոբլեմ լինի։ Դե սահմանադրության, անվտանգության երաշխավորի, ել չգիտեմ տարածքային ամբողջականության մասին չեմ էլ խոսում, ավելորդ է։ Այս մարդը իր պարտավորությունների և պարտականությունների լրիվ հակառակն է անում, անգամ իր երբևէ ասած խոսքերի հակառակն է ասում և անում, այդ մասով էլ կարծում եմ զարմացող էլ չկա։ 2017 թվականին Հայաստանում տեղի ունեցած թավշախ խուլիգանությունից մի տարի առաջ Նիկոլ Փաշինյանը խիստ ընդդիմադիր է, ասուլիսում ասում է, այն ինչ իրականում զիջում է դրանը սկսել են դնել փոխզիջում։ Իսկ ինչ է զիջում Ադրբեջանը, որևէ մեկը կարող է բացատրել։ Տարածքների վերադարձի մասին խոսել նշանակում է ադրբեջանցիներին առանց որևէ խնդիրների մոտեցնել Ստեփանակերտին, Սևանին, Երևանին։ Սա ասում է 2017 թվականի Նիկոլը։ Մեկ այլ հարցազրույցում ավելի կտրուկ դիրքորոշում է հայտնում, թե պետք է փոխզիջում բառը հայոց բառապաշարի արմատախիլ անենք։ Երբ Ադրբեջանը հայտարարի, որ պատրաստ է քննարկել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, ինքն ասում, այդ ժամանակ խոսենք փոխզիջումից։ Ասում էր, դուք խի եք խոսում փոխզիջումից, եթե Ադրբեջանը չի ասում իր փոխզիջումը որն է, եթե չի ճանաչում Արցախի ինքնորոշման իրավունքը։ Նիկոլ, Ալիևը հլը մի կող, դու ինքդ հիմա ճանաչում ես Արցախի ինքնորոշման իրավունքը։ Դու հիմա ադրբեջանցիներից առաջ ես ճանաչում Արցախի իրենց կազմում։ Լավ, իսկ ինչ է ստանում դրա դիմաց, որն է Ադրբեջանի փոխզիջումը, հիմա նույնը քեզ եմ հարցնում, դու ինչու ես խոսում քո զիջելիքներից, երբ Ալիևը ուր նստում, ասում է պիտի տաս, թե չէ գալիս եմ վերցնեմ։ Տպավորությունն եմ, թե Էրդողան ու Ալիևն ասում են, դրանք հանձնիր, որ քեզ ճանաչեն Հայաստանի լեգիտիմ իշխանություն, դե ուրիշ տարբերակ ուղղակի չի էլ մնում, կամ ես շատ գիտեմ, կարող է փող են տալիս, 1 կամ 5 միլիարդ դոլար օրինակ։ Կարծեմ այդպիսի չփակված թեմա կա։ Ասում եմ, ես ճանաչում եմ ու ակնկալում եմ, հույս ունեմ, որ Ադրբեջանն էլ կճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը, չի ասում ճանաչելու է, վստահ չէ, հույս ունի ընդամենը։ Պատկերացնում եք,
որքան է խնդում են Բեղլուն, որ լսում է, թե Նիկոլը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, մեզ էլ ձեռք է առնում, թե ես չեք։ Հիշեցի 2018 թվականը, երբ նոր էր վերցրել իշխանությունը, ու իրեն իմանալով, իշխանապողության ծրագիրը հասկանալով, շատերն ասում էին, որ եկել է Արցախը հանձնելու, սա էր ձեռք էր առնում բեմից, ասում են, թե Նիկոլը եկել է, որ հանձնի, հանձնողը դուք եք, ով խոսում է փողզիջումից դավաճան է, բա հիմա դու ինչ ես, հազարավոր մարդիկ են ապրում այդ գյուղերում, որ Փաշինյանը պատրաստում է հանձնել, նույն Փաշինյանին հարց են տալիս, քո երրորդ մասի բնակարանը, որ 5 տարի է ծախում ես ու ոչ մեկ չի առնում, պատրաստ ես որևէ մեկին զիջել, բա ո՞նց ես ուրիշի արած, դրածը, ապրուստը, հողը զիջում, ինչ եթե չես բաշարել նորմալ բան պայմանավորվել, 5000-ից ավելի կյանք ես զիջել, էլ ինչ ես զիջում, ինչ ես ուզում ես ազգից, դավաճանական ու անմակարդակ թեզը մեջտեղ գցել ու ամեն օր խոսում է այդ մասին, այսօր էլ գրառում էր արել, թե հանձնեմ, որ ձեռք բերեմ կադաստրի վկայական, տպավորություն է, որ հայ ազգին ժողովրդին դրել է հիմարի տեղ, ով է այդ էշության հեղինակը, ինչ կադաստրի տեղեկանք, ում կողմից տրված, ինչ որ մարդիկ էլ կան, որ ծափ են տալիս այս հանձնումների վրա, ճանաչված պետություն ես, տասնյակ միջազգային կառույցների դիմաց դրոշտ են տեղադրել, ՄԱԿ-ի, Եվրախորհրդի, ԵՏՄ-ի, ԱՊՀ-ի, ՀԱՊԿ-ի, էլ ես իմ չգիտեմ ինչի անդամ ենք, դեռ մինչև քո հասունանալը, ինչ կադաստրի թուղթ արա, ում ես դե արի մի ասա, էշի տեղ դնում, այդ հիմարությունը քննարկող խորացողներին ասեմ, անիմաստ է իրեն, նա հերթական հիմարությունն է գցում դաշտ, այն կերներ, այդ Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Ճապոնիան, Իսրայելը, Հնդկաստանը, Չինաստանը, Տով Վրաստանը կադաստրի թուղթ ունեն, ումից են ստացել, իրենց թշնամիներից, Ռուսաստան Ամերիկային կադաստրի թուղթ է տվել, երբևէ տես բան լսած կա, որ հիմա անկած այս մարդու ցնդաբանություններն է քննարկում, մեկը չկա հարցնի, այն կեր, այդ որ հնգակողմ հանդիպման էիր գնացել, մի հատ Եվրախորհրդի նախագահին ասեիր, ԵՄ անդամ 28 երկրների կադաստրի վկայականները բեր տեսնեմ, ով ունի, Ռուսաստան էիր գնացել, ԵՏՄ անդամ պետություններին հարցներ կադաստրի տեղեկանք ունեք, գիտես, որ հենց այդ թեման դրսում բարձրացնես, սաղ վրետ կխնդրան, ներսում էլ են խնդում, բայց ցավոք նաև քննարկումների դաշտ է բացվում, սա շատ վտանգավոր քննարկում է, Նիկոլ Փաշինյանը փաստացի Հայաստանի բոլոր հարևաններին դրդում է, պահանջում է տարածքային պահանջ ներկացնել մեր դեմ, Թուրքիան արդեն առաջարկել է մեր բանագնացին, որ սահման ճշգրտեն, որտեղ քո զորքն է, որտեղ քո քաղաքացին է, այնտեղ քո սահմանն է, սաղ երկրները դրանով են առաջնորդվում, կոչեմ անում բոլոր փորձագետներին, բոլոր գործիչներին, փակել էս աբսուրդ թեման, չքննարկել էս, ինչ գժանոց է, մի հատ տխմարություն են դուրս տալիս, ազգովի ինքնում ապացուցում ենք, որ կա այդ թուղթը, սա օրակարգ է սպասարկում, ու այսպես հազար ու մի թեմա գցել են քննարկելու ու շեղելու համար, ինչ որ իրենցից բացի դավաճանների թեման, 5-րդ Չարասյան թեման, փող տալու, բայց զենք չստանալու, կարճ ասած, Նիկոլին ծապտվող մի քանի հոգին դրսում հանած, Սփյուռքի տարբեր համայնքներ արդեն հանդես են եկել դատապարտող հայտարարություններով, դատապարտում են Հայաստանում հիմնական հասարակական քաղաքական շերտերը, տարբեր մասնագիտական շրջանակներ, եկեղեցին, արվեստի, մշակույթի գործիչները, հազարավոր քաղաքացիներ, թվում է, որ հասկանում են, ինչ ուղղությամբ ենք գնում ու դատապարտում են, ահազանգ են հնչեցնում, եւ ուրեմն ինչն է խանգարում, որի վերջո դատապարտումները դադարեն լինել ինտերնետում, թղթի վրա ու դառնան հստակ քայլեր, Փաշինյանը խոսում է դավաճանական բաների մասին, բայց բացի խոսելը նաև անում է, իսկ թե որքանը կկարողանա, կհասցնի, անհայտ է, բայց որ այսպես շարունակվել չի կարող, փաստ է։